Չկավելի հզորուշ, քան գիտելիքը, գիտելիքներով զինված մարդն անպարտելի է։ Գիտելիքների հիմնական դարբնոցն էլ դպրոցն է, սեպտեմբերի 1-ը տոն է, հատկապես նրանց համար, ովքեր առաջին անգամ են ոտք դնում գիտելիքների աշխարհ։ Տոնական օրվա զարդը համն ու հոտը, ապահովողը առաջին դասարանցիներն են։ Գյումրու թիվ 10-ը դպրոցում տոնական տրամադրություն է։ Ավանդույթ է առաջին դասարանցիների մուտքը դպրոց դարձնել անմոռանալի եւ անկրկնելի։ Ուզում եմ շնորհավորել կարևորագույն տոնի արթիվ, որտեղ գիտության օրը մեզ համար շատ կարևոր է, մեր հայազգի համար, մեր արժեքները հիմնված են հենց կրթության վրա։ Հատկապես ուզում եմ ավելի ջերմ շնորհավորել այն երեխաներին, ովքեր առաջի անգամ են ոտք դնում մեր կրթօջախ և ընդհանրապես դպրոց առաջի դասարանցիներին։ Շնորհավորանքի խոսքեր շաղախված անկեղծ հույզերով ու երջանկության արցունքներով, պահը պատասխանատու է թե ծնողի, թե մանկավարժական հանդույթի համար։ Կարծես առաջին անգամ եմ մտնում առաջի դասարան և այսպես սրդի թշտիրը, ուզմունքը, այսպես ներեք ուզմունքիս համար, և մեծ խանդավառություն է, այսօր տոնական օր է, և ես հուսով եմ, որ հատկապես առաջի դասարանցիների համար այս տոնական խանդավառությունը կպահպանվի ուսումնական բոլոր աստիճաններում։ Բարեմաղթանքներ և շնորհավորանքներ նաև Գյումրու քաղաքապետից։ Սամվել Բալասանյանը որոշել է շատ դպրոցներում է լինելու, բայց մեկնարկը Գյումրու թիվ 10-ը դպրոցից է։ Սա բոլորիս համար ամենալավ տոներից մեկն է, տոն, որով մենք սկսում ենք նորից մեր ուսումնական տարին, նորից կրթվում ենք և լավ մարդ դառնալու ակնկալիքով փորձում ենք հասարակությանը լինել պիտանի։ Հարգելի ուսուցիչներ, ձեր տոնն եմ շնորհավորում, ձեզ համար նույնպես տոն է, որովհետև այսօր դուք կարող եք կրթել և դաստիարակել մեր զավակներին։ Անկեղծ մաղթանքներին հաջորդեց տոնական երգն ու պարը, ավանդական քոչարին առաջին դասարանցիները պարեցին քաղաքապետի հետ։ Գույնս գույն փուչիկները ձեռքերին, անկեղծ ժպիտները դեմքերին, երեխաներն առաջին անգամ ոտք դրեցին դպրոց։ Սովորելու վստահություն ստանամ։ Ուրախ եմ, որ եկել եմ դպրոց։ Ու շատ ընկերներ ունեմ, որ նրանց հետ խաղում եմ, երբ շատ լավ ընկերներ եմ։ Շատ ուրախ եմ, որ եկել եմ դպրոց։ Նոր ընկերներից ձեռք բերեցի, լավ պիտի սորվեմ։ Դասարան մտնելուն պես առաջին դասարանցիներից Սերգեյն անմիջապես զբաղեցրեց իր տեղը։ Կյանքում էլ որոշել է առաջինն է լինելու։ Խոստանում է ոչ թե լավ, այլ գերազանց սովորել, չէ՞ որ իր ամենամեծ երազանքի իրականացման համար անսպառ գիտելիքներ են անհրաժեշտ։ Որ մեծացի, պիտի շախմատի չեմպիոն դառնամ։ Առաջին դասարանցիները կբացահայտեն գիտելիքների զարմանահրաշ աշխարհը՝ լեցուն, վերելքներով ու նորանոր հաղթանակներով։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։